Oriflame-ի հետ նոր հնարավորությունների տարի։ Սկսիր տարին Oriflame-ի մենեջերների համար նախատեսված յուրահատուկ առաջարկով։ Նոր ծրագիր 4x4, ստացիր առավելագույնը։ Քո անձնական աճի պլանը, բոնուսներ յուրաքանչյուր շրջանի համար, աճիր ողջ տարին և բոլոր 4 բոնուսները կլինեն քոնը, և սա դեռ ամենը չէ։ Ստացիր բոնուս նվազագույնը 3 անգամ և ձեռք բեր հոբելյանական 2022 թվականին անցկացվող ամենաթեժ երեկույթի հրավեր։ Միասին տոնենք հոբելյանը, պետք չէ ընտրել կամ գումար, կամ ճամփորդություն, վերցրու և մեկը, և մյուսը, միայն հոբելյանական տարում, 4 բոնուս և ճամփորդություն 1 ծրագրում։ Ստացիր կյանքից առավելագույնը, աճիր, հրավիրիր, կատարիր պատվերներ ողջ տարին, ստացիր բոնուսներ և ուղևորվիր ճամփորդության Oriflame-ի հետ։ Ստացիր առավելագույնը։